Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնի հերթական թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ հետ երկօրյա պաշտոնական այցով Չեխիայում է։ Վարչապետ Փաշինյանը հանդիպում է ունեցել Չեխիայի կառավարության ղեկավար Պետր Ֆիալայի հետ։ Նախտեղ է ունեցել երկու երկրների վարչապետների առանձնազրույցը, այնուհետև բանակցությունները շարունակվել են ընդլայնված կազմերով։ Հանդիպման ավարտին Նիկոլ Փաշինյանը եւ Պետր Ֆիալան բանակցությունների արդյունքներն ամփոփել են ԶԼՄ ներկայացուցիչների համար։ Մենք մտահոգված ենք Լեռնային Ղարաբաղում մարդասիրական իրավիճակով, որի պատճառը Լաչինի միջանցքի շրջափակումն է, և մենք համաձայն ենք Եվրամիության դիրքորոշման հետ այդ հարցում։ Մենք հավատացած ենք, որ պետք է բոլոր հնարավոր քայլերը ձեռնարկվեն, որպեսզի խաղաղություն և կայունություն հաստատվի Լեռնային Ղարաբաղում և ամբողջ Կովկաս տարածաշրջանում։ Ինչ վերաբերում է տարածքային ամբողջականությանը և Ադրբեջանի և Հայաստանի միջև քննարկումներին, ապա մենք կարևորում ենք այն հանգամանքը, որ լինի կնքվի խաղաղության պայմանագիր, որը ընդունելի կլինի բոլոր կողմերի համար։ Եվ մեր քննարկումներով, վարչապետի հետ մեր քննարկումների միջոցով ես հասկացա, որ Հայաստանը ինչ խոսք հետաքրքրված է խաղաղությունը և կայունությունը տարածաշրջանում ամրապնդելու հեռանկարով, և Հայաստանը շատ է հետաքրքրված, որպեսզի տևական լուծումներ լինեն, տևական լուծում գտնվի։ Ցավով պետք է նշեմ, որ ի հեճուկս բոլոր ջանքերի իրավիճակը մեր տարածաշրջանում շարունակում է մնալ լարված։ Դրա պատճառն այն է, որ չնայած հարահայտ պայմանավորվածություններին, Ադրբեջանը շարունակում է ուժի և ուժի սպառնալիքի կիրառման քաղաքականությունը, անընդհատ էսկալացնելով իրավիճակը Հայաստանի սահմանին, Լեռնային Ղարաբաղում և Լաչինի միջանցքում։ Լաչինի միջանցքում անցագետ տեղադրելու Ադրբեջանի որոշումը և դրան նախորդած միջանցքի արգելափակումը 2020 թվականի նոյեմբերին Եռակոմ հայտարարության և արդարադատության միջազգային դատարանի փետրվարին կայացրած միջազգյալ որոշման կոպիտ խախտում են։ Արդեն 4 ամիս Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը զրկված է ազատ տեղաշարժի հնարավորությունից։ Ավելին, Ադրբեջանը խափանել է Լեռնային Ղարաբաղի բնական գազի և էլեկտրական էներգիայի մատակարարումը։ Սնունդը Լեռնային Ղարաբաղում վաճառվում է կտրոններով, և այսպիսով այնտեղ հաստատված է հումանիտար ճգնաժամ։ Մենք կարծում ենք, որ միջազգային հանրությունը պետք է իրավիճակի հստակ և հասարակական գնահատական տա, մանավանդ որ մեր գնահատմամբ Ադրբեջանի վերնշված գործողությունները Լեռնային Ղարաբաղում հայերի էթնիկ զտումներ իրականացնելու նախապատրաստություններ են։ Այս համատեքստում Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք խմբի առաքումը համարում ենք անհրաժեշտ։ Միևնույն ժամանակ ցանկանում եմ ընդգծել, որ ի հեճուկս բոլոր դժվարությունների Հայաստանի կառավարությունը որդեգրել է խաղաղության օրակարգը։ Մենք կարծում ենք, որ խաղաղությունը մեր տարածաշրջանում այլ ընտրանք չունի, և ոչ միայն նպատակ է, այլև միջոց ժողովուրդների և պետությունների հարաբերությունների կարգավորման և հետագա զարգացման համար։ Մենք լիարժեք ներգրավված ենք Ադրբեջանի հետ բանակցային գործընթացում, և առաջիկայում էլ ներգրավված կմնանք, տրամադրված լինելով արդյունքներ գրանցել և ոչ թե բանակցել բանակցելու համար։ Այս նպատակին հասնելու համար մենք հույս ունենք, որ Ադրբեջանը կհրաժարվի ուժի և ուժի սպառնալիքի կիրառման քաղաքականությունից, և ակնկալում ենք, որ միջազգային հանրությունը նույնպես Ադրբեջանի նողված նման ուղերձով հանդես կգա։ Մեր նպատակը, մեր ընդհանուր նպատակը, Չեխիայի և Եվրամիության անդամպետությունների միասնական նպատակն է հասնել կայունության տարածաշրջանում և մնայուն տևական խաղաղություն, որը նշանակում է նաև երաշխավորել Հայաստանի իրավունքները, երաշխավորել հայերի իրավունքները, դա կարևոր հանգամանք է։ Մենք կոնկրետ քայլեր այս ուղղությամբ արել ենք։ Չեխիայի Հանրապետությունը նպաստել է մոնիտորինգի առաքելության տեղակայմանը, չեխ 7 փորձագետներ կան առաքելության կազմում, մենք պատրաստ ենք մասնակցել նաև այլ միջոցառումների, այլ աշխատանքների, համանման աշխատանքների, որոնք կնպաստեն իրավիճակի լարվածության թոթափմանը և թույլ կտան հասնելու տևական և մնայուն խաղաղության և խաղաղ լուծման։ Վարչապետը և ես, առանց մանրամասների մեջ մտնելու, նա ինձ տեղեկացրեց, մանրամասնորեն տեղեկացրեց իր քայլերի մասին և թե ինչպես է ինքը տեսնում իրավիճակը, և
ինչպես են ընդանում բանակցությունները։ Ես կարծում եմ, սա շատ արժեքավոր է ինձ համար, քանի որ ես յուրատու հնարավորություն ունեմ այդ տեղեկությունները եւ այդ փորձառությունը փոխանցելու իմ եվրոպացի գործընկերներին, եւ դրա հիմա վրա մենք կարող ենք դիտարկել եւ պարզել, թե ինչ քայլեր պատշաճ կլինեն եւ ինչ քայլերով եւ արմիությունը կարող է աջակցել մշտական եւ սեփական խաղաղության ճանկերին տարածաշրջանում։ Չեխի կառավարությունը ինչու է լռում։ Չեխական ատամիջոցները ինչու են լռում։ Ինչպես կարող է Չեխիան ազդել Ադրբեջանի վրա, եւ ինչու Եվրոպական միությունը պատժամիջոցներ չի կիրառում, քանի որ մենք հարայեսանով առաջընթաց չենք տեսնում։ Պետք է շարունակենք ձեռնարկել քայլեր, որոնք կհանգեցնեն խաղաղ լուծման։ Մենք համար հնարավորություն ստեղծել ենք Պրահայում, աջակցում ենք Հայաստանի ճանկերին միտված խաղաղ լուծման։ Ես կարծում եմ, որ ինչ պետք է հաշանապարին խոչընդոտները դիտարկենք կամ խնդիրները, մենք ընդհակառակը պետք է փորձենք տևական խաղաղության հասնել, իսկ անելու համար մեզ անհրաժեշտ է նաև մյուս կողմը, մեզ պետք են ադրբեջանցիները, մեզ երկու կողմերից անհրաժեշտ է պարի կամ Հաջորդիվ Հայաստանի Հանրապետության վարչապետը հանդիպումներ կունենա Չեխիայի նախագահ Պետր Պավելի, խորհրդարանի պատգամավորների պալատի նախագահ Մարգետա Պեկարովա Ադամովայի, սենատի նախագահ Միլոշ Պիստարչիլի հետ։ Նիկոլ Փաշինյանը կայցելի Պրահայի անդրաանտլանտյան հարաբերությունների կենտրոն։ Այսօր Միացյալ Նահանգներում տեղի կունենա Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանի եւ Ջեհուն Բայրամովի երկկողմ բանակցությունների եզրափակիչ նիստը։ Այս մասին հայտնել են Միացյալ Նահանգների պետքարտուղարությունից, հավելելով, որ բանակցություններին կմասնակցի նաեւ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Հանդիպումը տեղի կունենա Ջորջ Շուլցի անվան արտաքին գործերի ազգային ուսումնական կենտրոնում։ Մենք ողջունում ենք Հայաստանի եւ Ադրբեջանի առաջընթացը բանակցություններում եւ խրախուսում ենք շարունակական երկխոսությունը, այս մասին Թվիտերյան միկրոբլոգում գրել է Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը, անդրադառնալով երեկ Վաշինգտոնում տեղի ունեցած Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներ Արարատ Միրզոյանի եւ Ջեհուն Բայրամովի հետ հանդիպմանը։ Կայուն եւ արդար համաձայնագիր առանցքային կլինի երկու երկրների եւ տարածաշրջանի համար հնարավորություններ բացելու գործում, գրել է Պաշտոնյան։ Ամերիկայի Միացյալ Նահանգները Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության ու իրավունքների հարցը կենտրոնական է համարում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտությունում։ Միացյալ Նահանգները նշում է, որ Լեռնային Ղարաբաղի բնակիչները պետք է անվտանգ զգան իրենց տանը, իսկ նրանց իրավունքները պաշտպանված լինեն, ինչը միակ միջոցն է երաշխավորելու հակամարտության կայուն կարգավորումը։ Համեմ պրեսի հարցմանի պատասխան Միացյալ Նահանգների պետդեպից ընդգծել է, որ Հայաստանին եւ Ադրբեջանին խնդրել են Վաշինգտոնում ընթացող բանակցությունների շրջանակներում դիտարկել, թե ինչպես լավագույնս պաշտպանել Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգությունն ու իրավունքները։ Միացյալ Նահանգներն աջակցում է համաձայնագրի, որը երկարակյաց է կայուն և խաղաղության հիմքեր է դնում։ Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքների և անվտանգության հարցը կենտրոնական դեր ունի Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտությունում։ Ապահովելը, որպեսզի այդ բնակչությունը կարողանա իրեն անվտանգ զգալ իր տանը և որ նրա իրավունքները պաշտպանված լինեն։ Միակ միջոցն է երաշխավորելու հակամարտության կայուն կարգավորումը, որը շատ երկար է տևել և չափազանց շատ կյանքեր է խլել։ Մենք կողմերին խնդրել ենք դիտարկել, թե ինչպես լավագույնս պաշտպանել այդ բնակչության իրավունքներն ու անվտանգությունը։ Միացյալ Նահանգների համար պատիվ է ընդունել Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներին, որոնք աշխատում են խաղաղության ուղղությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակում է հավատարիմ մնալ Հարավային Կովկասի խաղաղապահական խթանելուն։ Ուղիղ երկխոսությունը մնում է խնդիրների լուծման և կայուն խաղաղության հասնելու բանալի։ Մեր նպատակն է ապահովել հարթակ, որտեղ կարող են անցկացվել երկկողմ քննարկումներ, իսկ կողմերը կարող են միասին իրականացնել իրապես ծանր աշխատանք կայուն խաղաղության հաստատման գործընթացում առաջընթաց ապահովելու համար։ Ազգային ժողովում այսօր տեղի ունեցած ճեպազրույցներին մասնակցել են բոլոր խմբակցությունների ներկայացուցիչները, հարցերի մեծ մասը վերաբերել է Վաշինգտոնում ընթացող բանակցություններին։ Ես կարծում եմ, առաջընթացը վերաբերում է նրան, որ բանակցությունները կայացել են եւ արդեն երրորդ օրն է գնում են։ Ես իմ պատկերացմամբ առաջընթացը դրա մասին է, որովհետեւ այլ առաջընթաց չեմ պատկերացնում, որ կարող է գոնե մեզ համար լինել, որովհետեւ մեզ համար առաջընթացը կարող էր այն լինել, որ մենք Արցախի ինքնորոշման հարցը կարողանայինք իսկապես տեղավորել այդ փաստաթղթում, եւ գոնե մենք կարողանայինք Ֆրանսիայի նախագահի ձևակերպումները դարձնենք իրավական փաստաթուղթ։ Լսեք, բանակցությունները լինեն Մոսկվայում, Վաշինգտոնում, չգիտեմ, Յոշկար-Օլայում, թե Սոլթ Լեյք Սիթիում, որտեղ էլ որ լինեն, բանակցողից է շատ բան կախված,
Շատ բան կախված է բանակցողից։ Ինչ փաթեթով են գնացել այնտեղ Հայաստանի բանակցողները։ Ինչ պահանջ են Ադրբեջանին ներկայացրել։ Ինչ են իրենք ուզում ասել։ Ցանկացած վարկագից, որը ուղված է ուղիղ Ադրբեջանի հետ որևէ հարաբերություն հաստատելու, դուրս է մղում միջազգային այն ձևաչափը, որը Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման տեսակետից հիմնարար է։ Դա ԵԱԿ-ը Մինսկի համանախագահող երկրների ձևաչափն է, Մինսկի խմբի ձևաչափն է։ Փաշինյանը նախորդային ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ տարածաշրջանում խաղաղություն հնարավոր է, բայց կարող են պարամետրերը ընդունելի լինել կամ չլինել, հա, Հայաստանի ու հայ ժողովրդի համար։ Խաղաղություն հնարավոր է ու պետք է այնպես անել, որ այդ խաղաղության պարամետրերը համապատասխանեն Հայաստանի Հանրապետության պետական շահերին։ Դրա մասին է խոսքը։ Պարոն Խանդանյան, դուք երեք ըստեյության վստահեցրել եք, որ Հայաստանը շարունակում է պնդել, որ Ադրբեջանը պետք է դուրս գա տարածքներից, այսօր էլ ասում եք, որ բանակցությունները դեռ, այսինքն, ընթանում են, շատ տեղեկություն չունեն, ի վերջո կհաջողվի Հայաստանին, այսպես ասած, պարտադրել Ադրբեջանին դուրս գալ այդ տարածքներից եւ ընդհանրապես որևէ այլ պահանջ չունենա, այս մասով ինչ կարող եք ասել։ Պետք է հղում կատարեմ նաեւ գտքին հղում կատարեմ երեկվա արտգործնախարարության մամուլի հաղորդագրությանը, առայն որ Սալիվան Ալի Բայր Միրզոյան Սալիվան Բայրամով հանդիպման ժամանակ Հայաստանի արտգործնախարարը բարձրաձայնել է զորքերի հետ քաշման, Հայաստանի ինքնիշխան տարածքներ ադրբեջանական զորքերի լքելու եւ ապա սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքների անհրաժեշտության մասին, այսինքն պետք է արձանագրել, որ այդ հարցը օրակարգում է եւ չի կարող դուրս մնալ օրակարգից եւ քննարկվում է նաեւ Վաշինգտոնյան բանակցությունների ընթացքում։ Այն որ ներկայացնում եք պարզ է, բայց չստա առաջում չի հաջողվում համոզել։ Դե սկզբում ներկայացրի բանակցությունների արդյունքների մասին այս պահին խոսելը վաղ է, կխոսենք ավելի ուշ, բայց մեր ամբողջ խնդիրն է, որպեսզի միջազգային հանրության միջնորդների ճնշումը այնքան մեծանա Ադրբեջանի վրա, որ Ադրբեջանը ի վերջո դուրս գա Հայաստանի ինքնիշխան տարածքից, ձորքերը հետ քաշ Հայաստանի ինքնիշխան տարածքից, եւ որը նաեւ լավ հիմք կհանդիսանա խաղաղության համաձայնագրի ստորագրման համար։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Վաղարաբոթյան անակնկալ ստուգայցով եղել է զորամասերում, պաշտպանական գերատեսչության ղեկավարը հրամանատարական կազմերի ուղեկցությամբ շրջել է զորամասերի տարածքով, հետևել օրվա կարգացուցակով սահմանված միջոցառումների իրականացման ընթացքին, զորանոցային պայմաններին եւ տվել համապատասխան հանձնարարականներ։ Ստուգայցի շրջանակում նախարարը հանդիպել է նաեւ մարտական հերթապահության պատրաստվող ժամկետային զինծառայողների հետ։ Պաշտպանության նախարարը շրջել է նաեւ զորամասերի տարածքում նոր կառուցվող շենքշինություններում, հետևել շինարարական աշխատանքների ընթացքին։ Նախարար Պապիկյանն այցելել է նաև առաջնագից, հետևել ինժեներական դիրքերի կահավորման աշխատանքների ընթացքին։ Հորիզոնում այժմ այսքանն էր, մեր հաջորդ հանդիպումը ժամը 29-ի առաջ։